Օրերս լոռու մարզային գրադարանում բացվեց լոֆտ նորարարական կենտրոնը։ Ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության մարզերում երիտասարդների ինքնազարգացման, սոցիալական ձեռներեցության, մշակութային ժամանցային միջավայրերի ապահովման, նորարարական կենտրոնների ձևավորման կառավարության որոշման շրջանակներում։ Դեռ 2014-ին, երբ որ Երևանում բացվեց առաջին լոֆտը, մենք խոստացանք, որ մարզային բոլոր մարզկենտրոններում եւ ոչ միայն նաեւ համայնքներում կունենանք լոֆտեր եւ ցանցային զարգացում կունենանք։ Երկրորդը իր մեծությամբ եւ իհարկե որպես երկրորդ քաղաք դա լոֆտ Գյումրին էր, եւ որից հետո մեզ համար շատ մեծ նպատակ էր, ինձ համար էլ նաեւ ինչ որտեղ նաեւ երազանք Վանաձորում ունենալով։ Այս դեպքում արդեն կառավարության դրամաշնորհային ծրագրով մենք կարողացանք ստեղծել մարզային առաջին կառավարության գրանտային ծրագրով լոֆթը, դա Վանաձորում է, եւ ինչպես տեսնում եք, ինչպես բոլորն են ասում, թե Երևանի լոֆթից, թե Գյումրու լոֆթից ավելի գեղեցիկ է ստացվել։ Լոֆթ կրթության, մշակույթի եւ երիտասարդության զարգացման համահայկական հասարակական կազմակերպության կողմից իրականացվող Լոռու մարզի մարզկենտրոն Վանաձորում երիտասարդների ինքնազարգացման, մշակութային ժամանցային նորարարական կենտրոնի ստեղծման ծրագիրը նպատակաուղված է մարզային գրադարանի կարևորության ամրապնդմանը որպես մեկ միասնական մշակութային, կրթական, սոցիալական ակտիվության հարթակ։ Կենտրոնում օգտագործվելու են ժամանակակից տեխնիկական և տեխնոլոգիական բոլոր հնարավոր միջոցները, որպեսզի կենտրոնը ծառայի մարզի և մարզկենտրոնի պատանիներին և երիտասարդներին, ունդ լայնվի կապը մայրաքաղաքի և Լոռու մարզի միջև։ Մարի Մովսեսյան, Տիգրան Դերցյան, Թղթապանակ։